Ինչպես իմանանք, որ այս մարդը լցված է Սուրբ Հոգով, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Ինչպես իմանանք։ Ճարտար խոսքերից իմանանք, գեղեցիկ հագնվածքից իմանանք, արտաքին տեսքից իմանանք, խոսվածքից իմանանք։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, ինչպես տունը կրակով է լցվում կամ լույսով է լցվում, պատուհաններից անմիջապես լույսը ճառագում է։ Այդպես էլ, երբ որ մարդու մեջ Սուրբ Հոգին է լցված, հա, աչքերից, խոսքերից, շարժու ձևից, գիտեմ, անմեղ մաքուր երեխան կամ աստվածային շնորհով լցված քրիստոնյան անմիջապես երևում է, անմիջապես, չես կարող շփոթել, սա կեղծ է, թե կեղծ չէ, սա իրական է, թե անիրական է, անմիջապես երևում է իր աչքերից, մանկական մաքուր սուրբ աչքեր են ունենում քրիստոնյաները։